Ուրեմն առաջին անգամ ես երբ մտածում էի գալիքի մասին, ապագայի մասին, որոշ 60 տարիքում Ամերիկայում այդ Universal Studio-ում, որը կարծեմ նաև ֆիլմերի շարքից է, մի տեղ կար, որ կոչվում էր Back to the Future, Շամշադինի լեզվով ասած, վերադարձ դեպի ապագա։ Անկեղծորեն ասած չէի հասկանում ինչ է դա, ինչպես կարող է լինել ապագա և ինչպես կարող ես վերադառնալ ապագա, կամ ինչ կերպով են ես երկու կետերը հատվում իրար հետ, արդյոք դա ներկայի մասին է, թե այլ արտահայտություն ունի կամ բովանդակություն։ Եվ այս խոհերը ինձ տարել են այնտեղ, որ մենք մեր ներկան պետք է գնահատենք կամ մեր ներկա պետք է վերադառնանք ոչ թե անցյալով, անցյալը չմերժելով անշուշտ, բայց պետք է վերադառնանք ապագայից, այսինքն այնտեղից պետք է ետ գանք դեպի ներկա և ոչ թե ներկայից գնանք մեր պատկերացրած ապագան։ Սա նշանակում է, թե ինչպես ենք տեսնում մեր կյանքը, մեր պատկերացումները, մեր տեսիքը ինչպիսին է և որտեղ ենք ուզում կամ ինչ կերպի կամ ինչ կամ ինչ միջավայրում ենք ուզում հայտնվել և կամ ինչպիսի կյանք ենք ուզում ստեղծել մեզ համար, որպես մարդիկ, մեր պարագային նաև որպես հայեր և որպես Հայաստան պետություն։ Ավանդաբար հայտնի է, որ մեր երկիրը և մեր ժողովուրդը, եթե լայն իմաստով վերցնեմ, գիտության նկատմամբ, հատկապես բարձր տեխնոլոգիաների նկատմամբ մեծ հակում, սեր ունի և նաև հետաքրքրվածություն և բնականաբար նաև արարումներ։ Հիմա մենք ապրում ենք մի այնպիսի ժամանակահատվածում, երբ ոչ միայն պարզապես գիտությունը որպես այդպիսին գործում, այլ գիտության հետ միասին նաև գործումը գործնական կյանքը, այսպես կոչված բիզնես կյանքը, և այս երկուսը միասին պետք է շատ ներդաշնակ կյանք ունենան, շարունակությունը, մեկը մյուսին սպասարկելով։ Դուք մի ոլորտում եք աշխատում, գործում, ստեղծում, որտեղ շատ հարցականներ կարող են լինել, հիմա ես չգիտեմ մասնագիտության իմաստով մեծ մասը ինչ մասնագիտական ուղղվածության մեջ են բարձր տեխնոլոգիաները, բարձր ծրագրավորողներ են, թե այլ շերտերի մեջ են։ Այդուհանդերձ ես ուզում եմ մի հստակ բնորոշում կամ բանաձևում տալ, որ այնպիսի ոլորտի մեջ է գտնվում, որը ուղղակիորեն նաև կարող է բազմաթիվ հարցադրումներ առաջացնել նաև հավատքի այդ հարաբերության մեջ։ Եվ շատ ուղիղ ուզում եմ առանց ծանրանալու դրա մասին ասել, որ երբեք ու երբեք գիտությունը և հավատքը իրար հակասությունների մեջ չեն կամ կրոնը, այլ մեկը պատասխանում է ինչու հարցին, մյուսը պատասխանում է ինչպես հարցին, կրոնը պատասխանում է ինչու հարցին, գիտությունը պատասխանում է ինչպես հարցին, ինչու է ստեղծվել և ինչպես է ստեղծվել, ինչու է այսպես և ինչպես է լինում դա։ Եվ այս նուրբ եզրագծի վրա երբեմն մենք շփոթում ենք հարցադրումների տեղը և հայտնվում ենք տարաբնույթ մեկնաբանությունների մեջ։ Գալով կոնկրետ մեր ոլորտի և մեր հայաստանյան իրականությանը, չափազանց անհրաժեշտ է, ես մտածում եմ կարծում, որի մասին շատ է խոսվել, մեր ամբողջ տնտեսությունը, գործունեությունը, կրթական համակարգը, մեր գյուղատնտեսությունը, մեր բանակը առաջին հերթին, ուղղակիորեն դարձնել գիտելիքահենք և ոչ միայն գիտելիքահենք, այլև մրցունակ, նորարարական մեր միջոցներով ու մեթոդներով, որոնք նաև շատ հաճախ կարող են փոխարինել մարդկային ներկայությունը և մարդկային ներազդեցությունը, դարձյալ բայց մարդու շնորհիվ։ Դժբախտաբար այս մեր իրականության մեջ քաջալերելով հանդերձ չի քաջալերվում ներ հայաստանյան
այսպես ասած ներդրումը բարձր տեխնոլոգիաների կողմից։ Հիմնական առումը, որքան որ ես ուսումնասիրել եմ, տեղեկություններն ունեմ, հիմնական առումով մեր գործարարներն ասեմ կամ մասնագետներն ասեմ, ուղղված են դեպի դուրս, քան թե դեպի ներս, ավելի քիչ մասով են ներսում, քան թե դեպի դուրսը, եւ դա շատ պարզ բացատրությունն է։ Բացատրությունը կապված է նաեւ արժանապատիվ վճարումների հետ համապատասխան աշխատանքին։ Երեք ենք դրա մասին տնտեսագետների հետ խոսել, որ յուրաքանչյուր ոլորտում աշխատող մարդ կոչված է արժանապատիվ վաստակ ունենալու, չի կարող լինել մեծ աշխատանք եւ փոքր վաստակ կամ վճարում։ Եվ այդ է պատճառը, որ հիմնական իմաստով դուք ավելի ճշգրիտ կասեք որքան, բայց մեր արտադրությունը ուղղված է դեպի դուրս, այսինքն աշխարհի տարբեր երկրների համար կամ ընկերությունների համար իրականացող ծրագրեր են, այսինքն Հայաստանը արտահանող է այս պարագային, բայց արտահանման եւ ներքին կյանքի համար գործադրվող այդ ուղղությունները հավասարակշռված չեն, եւ սա պետք է պահանջարկ առաջանա, ես կարծում եմ, ներսում մեր կյանքում, Հայաստանում, օգտագործելով այն ամբողջական ներուժը, որ մենք այսօր ունենք այստեղ։ Միևնույն ժամանակ նաեւ մասնակից դարձնելու սփյուռքյան ոչ միայն հայերի, այլ ոչ հայերի ներկայությունը մեր կյանքում, այսինքն բոլոր իմաստներով մեր ուղղվածությունը կամ ծրագիրը լինի, որ մեր կյանքը, իրականությունը դառնա ուղղակիորեն լայն իմաստով չափազանց մրցունակ։ Մենք դրա տառապանքի մեջ ենք այսօր գտնվում։ Երբ իմ ուսանողների հետ միշտ խոսել եմ, ասելով, որ մեզ համար պետք է ամեն ինչը դառնա լավագույնը, ամեն բան պետք է լինի լավագույնը, մենք իրավունք չունենք որևէ աստիճանով զիջելու որևէ մակարդակի վրա, որևէ ոլորտում, ուղղակի իրավունք չունենք, որովհետև թեպետ եւ փոքր ազգի կոնցեպտն է դա, բայց փոքր ազգի կոնցեպտը նաեւ 24 ժամյա աշխատանք պահանջող գաղափարախոսությունը, կոնցեպտը, եւ 24 ժամյա ինքնակատարելագործող կոնցեպտը, 24 ժամյա մրցունակ լինելու այդ ցանկությունը, տեսիլքը եւ իղձ ունենալու կոնցեպտը։ Եվ հետեւաբար այն ոլորտը, որտեղ դուք եք գործում, արտադրում, արարում, այդ ոլորտը այսօր աշխարհում դարձած է առաջնային։ Եվ այդ առաջնային ոլորտը մեր կյանքում իր առաջնայնությամբ եւս պետք է դառնա առաջնային։ Առաջնային, առաջին ներդին ուղված, ես կարծում եմ, երկրի անվտանգությանը եւ ուղված երկրի զարգացմանը բոլոր իմաստներով։ Անշուշտ, ինչպես ասացի, բարոյագիտական տարբեր հարցեր կան, ինչպես օրինակ արհեստական բանականության ոլորտն է, որ մենք բոլորը շատ գրաված ենք դրանով, շատ, իսկապես շատ հետաքրքիր է։ Մի անգամ Հայաստանի մասին, ուր է Հովակը, հավայ, ներողություն, Հայաստանի մասին խնդրեցի, ասեց, ցույց էր տալիս, ինձ խոսում էինք, եւ ասացի, մի բանաստեղծություն գրի, կամ ասա տեսնեմ, կկարողանա գրել բանաստեղծություն Հայաստանի խոր ձորերն ու լեռները, չէ՞, կարծում եմ, չքնաղ բանաստեղծություն գրեց, որի մտքով անցնում էր անընդհատ ինչ-որ բան ասել, բանաստեղծություն գրի, որ ես հրապարակեմ իմ անունով, այսինքն լուրջ գողություն անեմ, շատ լուրջ, հոգեբարոյական գողություն, բայց շատ չքնաղ բանաստեղծություն, զարմացա, որ որտեղից է ճանաչը մեր երկիրը, իսկապես զարմացա, ինքը կարող է վկայել, որ չեմ չափազանցում ի բառ։ Եվ հիմա մենք կանգնած ենք այդ իրականության առջև, նաև արհեստական բանականության առջև, նաև այն գետին, singularity գետի մոտ, որ կամ հասնելու դրան, որ այլևս մարդը կարող է դադարել ընդհանրապես որևէ ձևով, որևէ կերպով ազդեցությունը նրա, կամ մարդն է սկսելու հետևել արդեն մեքենային, քան թե մեքենան, որ հիմա հետևում է մարդուն։ Եվ սրանք, ինչպես ասացի, այդ երկրորդ բաժինը, որ բարոյագիտական չափազանց մեծ հարցեր են առաջացնում։ Այդուհանդերձ ես կարծում եմ, որ գիտական նվաճումներ իրենց հերթին, դրանք շատ լավ են, բարձր են, կարևոր են եւ անհրաժեշտ են, նրանք նաեւ պետք է ունենան որոշակի զսպվածություն, որպեսզի մարդկային կյանքը ամբողջությամբ չխաթարեն։ Ի վերջո, մարդկային
Ողբերգությունը, երբ մարդը հանդիպում է ողբերգության, որևէ գիտական մեթոդ ու միջոց չի կարող լուծել նրա ողբերգության, չի կարող մխիթարել, չի կարող նրա խնդիրները լուծել, եւ մենք տեսնում ենք նաեւ, որ հուսահատության մեջ գտնվող տարբեր, նույնիսկ ամենա մեծ զարգացում ունեցող հասարակություններ եւ միջավայրեր որևէ գիտական մեթոդներով չեն կարողանում մարդկանց հուսահատությունից դուրս բերել, ինչպես օրինակ մեր իրականությունը։ Ինչ ջանք ուզում եք թափեք, գիտական ինչ մեթոդներ ուզում եք կիրառեք, գոնե այս պահին արհեստական բանականության ամենաբարձր նվաճումները հենց այս պահին, դարձյալ շատ դժվար է լինում ներթափանցել մարդու հոգեմտավոր աշխարհը։ Վաղը ինչ կլինի, չգիտեմ։ Այդուհանդերձ այսօր այդ իրականության մեջ ենք։ Եվ մի բան էլ, որ վտանգներից մեկն է ինձ համար, այսօր ամբողջ երիտասարդության գոնե մեծ մասի ձգտումնը, ցանկությունը եւ մոտիվներն են ներգրաված լինելու բարձր տեխնոլոգիաների աշխարհում, բայց ներգրաված են լինում կամ ներգրավվում են հատկապես ոչ, այսպես ասած, բարոյական իմաստով գնահատված միջավայրում, օրինակ խաղատները կամ այդ տարբեր տեսակի տեխնոլոգիական միջոցով, որովհետև իրենք ներգրավում են հազարավոր աշխատողներով, վճարներով, բայց ինչ է տեղի ունենում, տեղի ունենում այնտեղ ծուլություն, անպիտանություն, ուրիշի կյանքի հաշվին ուղղակիորեն գումար վաստակելու որևէ ձևով անդրադարձ չունենալու իրականություն, եւ այսպիսով նաեւ այն վտանգների առջև են կանգնում, որով մարդկային արժեքը եւ գիտակցությունը եւ բարոյագիտական չափանիշները սկսում են դեգրադացիա ապրել։ Մեծ նաև գայթակղությունը բարձր տեխնոլոգիաների ոլորտում ներգրավված լեզուս կապ անգնում, ինչու չգիտեմ, IT պտի ասեմ, երևի վերջացնեմ, չէ՞, Շամշադինի բարբարով, փորձում եմ անընդհատ հայերեն խոսել, ուրեմն IT ոլորտում նաև ինձ համար ինչ-որ աչքով եմ տեսել, միգուցե սխալվում եմ, հետաքրքիր նիհիլիզմի զգացում կա մեր ոլորտում ներգրաված աշխատողների մեծ մասում, հատկապես երիտասարդ սերնդի, կապվածություն չունենալու, իրենք մտածում են, որ սա իրենց աշխարհնը, տիեզերքնը, իրենք այնտեղ ապրում են սոցիալական կապերով, իրենց ենթադրելի սոցիալական կապերով, եւ իրենք այդ աշխարհում նաեւ կարևոր դերակատարություն ունեն, առաջնային նշանակություն ունեն, մի տեսակ չակերտավոր ասած թագավորի դեր են ստանձնում, որ իրենք շատ կարևոր մարդիկ են, եւ դա դառնում է սոցիալական նիհիլիզմ, այսինքն մերժում են ընդհանուր, իրենց թվում է, որ ներգրաված են, բայց խորքում մերժում են ընդհանուր շրջապատը, եւ այնտեղ ինչքան ուզում ես ազգային արժեքներից խոսի, բարձր բաներից խոսի, մարդկանց համար իրականում նշանակություն կարողա չունենալ, ինձ մի բաժակ սուրճը, ոդկը ոդկին գցելը, գիշերները մինչև լույս չքնելը եւ այսպիսի կարծես բոլորի համար նույն հատկանիշներն ունեցող ինչ-որ գիծ, եւ դա եւս առավել են իմ կարծիքով վտանգներից է, որ կարող է վնասել մարդկային որակները։ Որպես ես երկար չխոսեմ եւ ասածներս քարոշ չթվա, ես կփորձեմ ամփոփել եւ սահմանափակել մի հատ ուրիշ պատմությամբ։ Ուրեմն IT-ն ընդհանրապես բարձր տեխնոլոգիաների ոլորտը եւ նաեւ հատկապես այն այսօր չափազանց զարգացած որպես կապի միջոց ինտերնետային կյանքը, համացանցային կամ ինտերնետային կյանքը ասեմ իր բոլոր հատկանիշներով, սուր գրային անալոգիա ունի աստվածաշնչյան, մի զարմացեք։ Ուրեմն ամենաբնորոշիչը մեր ամենապարզ ինձ նման անգրագետ մարդու համար ի՞նչն է, երբ ասում ենք IT, հասկանում ենք ի՞նչ, ի՞նչ ենք հասկանում, հասկանում ենք Wi-Fi, չէ՞, իմ համար, ինձ նման անգրագետ մարդու համար եմ ասում, այսինքն դրա կապն է ամենակարևոր, չէ՞, կապի միջոցն է, հաղորդակցության միջոցն է եւ այլն։ Ես մի առիթով ասել եմ, որ կամ ինձ համար պատկերը պարզ է, երբ ուսանողների հետ էի խոսում,
հավատքի մասին ենք խոսում եւ գիտության մասին։ Եվ ասել եմ, որքան գիտությունը զարգանում է, այնքան վկայություն կա հավատքի մասին, որ Աստվածաշունչը ճիշտ է ասում։ Ինչու՞։ Ժամանակին ներողություն, մենք ասում ենք Աստված ամենատեսը, չէ՞, եւ ամեն ինչ լսում է։ Հիմա ասենք սրանից մի 100 տարի առաջ ոչ ոք չէր պատկերացնի, որ ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում կամ Հայաստանում, հիմա Հայաստանում այլևս, Ամերիկայի Միացյալ Նահանգներում 300 միլիոն մարդու կարող էին միաժամանակ լսել մի հատ կետից ուղակի։ Կամ ասենք հիմա նստած ենք Երևանի կենտրոնում, լավ, ավելի խորացնեմ, նստած ենք Այգեպարում կամ Կիրանցում, եւ մեր առջև դրված է էկրան, որտեղից կարողանում ենք տեսնել աշխարհի օրինակ մի 10 մայրաքաղաք կամ ինչ-որ տեղեր, եւ դեռ չեմ ասում հատուկ ծառայություններին, որ վերահսկողությունն են բոլոր առումներով, հնարավոր եւ անհնար բոլոր տարբերակներով, կամ Google Earth-ը բացում ես, որտեղ ուզում ես մտնում ես, որ կետից ուզենաս, ցանկանաս, կարող ես հայտնվել այդտեղ։ Ժամանակին, երբ ասում ենք, որ Աստված ամենատեսը, ամենուրեքը, ամեն ինչ լսում է, մարդիկ ասում են, հնարավոր չէ այդպիսի բան։ Հիմա պարզվում է, որ մարդու համար հնարավոր է, չէ՞, այդպիսի բան։ Հետևաբար, եթե մարդու համար հնարավոր է, ուրեմն տիեզերական իրականության մեջ էլ մի գուցե հնարավոր լինի, եթե չասեմ ավելի հնարավոր է, քան սահմանափակ կարողություններով մարդու համար։ Եվ դրա համար եմ ասում, որքան գիտությունը զարգանում է, այնքան սուրգրային ճշմարտությունները դառնում են ավելի ճշմարիտ եւ ոչ թե հակասում են միմյանց։ Եվ մի առթով ուսանողներին ասում էի, որ մենք ապրում ենք մի մտնոլորտում, որտեղ օրինակ այդ սենյակում, օրինակ ասենք, գոյություն ունի Wi-Fi, գոյություն ունի, բայց մենք ոչ շոշափում ենք, ոչ տեսնում ենք, ոչ հարաբերվում ենք, չկա։ Կա եւ չկա մեզ համար, տեսանելի չի, չէ՞, տեսանելի է, մարդ տեսնում է, դա աչքով, ձեռքով շոշափում է, ոչ, բայց ի՞նչ ենք անում։ Գործիք ունենք, որ ես հիմա չունեմ, այս է գործիքները, որոշում ենք այդ կոդը հավաքել եւ գործիքով շոշափելի դարձնել մեր աչքի առջև։ Մասա հոգևոր կյանքի անալոգիան է։ Ես հավատքով մարդ ապրում եմ Աստծո միջավայրում, բայց ոչ շոշափում եմ, ոչ տեսնում եմ, ոչ կարողանում եմ թանձրացական դարձնել, բայց երբ իմ սրտի աղոթքի կոդով միանում եմ այդ գործիքով, ինձ համար բացվում է այդ աշխարհը ամբողջությամբ։ Մինչև չունենաս այդ գործիքը, ինչպես մեր այս IT ոլորտում, ոչ մի բան չես կարող անել, բացարձակ ոչինչ։ Որքան էլ ունենաս գիտելիք, որքան էլ ունենաս ձգտում, բայց մինչև չունենաս գործիքն ու միջոցը, ոչ մի բան չես կարող անել։ Կարող ես երազել, կարող ես ձգտել, կարող ես տենչ ունենալ, իղձեր ունենալ, բայց դրանք կլինեն սահմանափակ, եթե չասեմ չիրականանալի։ Հետևաբար մեզ համար չափազանց կարևոր է այս ոլորտում, բարձր տեխնոլոգիաների ոլորտում, ստեղծել այն միջավայրը եւ գործիքները, որոնք կնպաստեն մեր կյանքի լավագույնը լինելուն։ Նոր բառը հնարված, լավարկել, այդ լավ բառ չի, բարելավելու, դեպի բարի լավը տանել։ Եվ ես կարծում եմ, որ դուք եւ ձեզ նման հազարավորները չափազանց մեծ, կարևոր, առանցքային դերակատարություն ունեք մեր պետության ուղղակիորեն առաջագնաց զարգացման կյանքում, բոլոր ոլորտներում անխտիր, սկսած կրթականից մինչև տիեզերական ամենաբարձր տեղերը։ Ես այսքանով կսահմանափակվեմ, եւ եթե հարցումներ ունեք կամ ասելիքներ ունեք, շատ սիրով կպատասխանեմ։ Շարժումի մասին խոսեմ, ամեն ԶԼՄ-ներն էլ են